Վարկային պատմություն հաղորդաշարի այս թողարկումը ամենացածր տոկոսադրույքով հիփոթեկային վարկի մասին է։ Պետական սուբսիդավորմամբ իրականացվող երիտասարդ ընտանիքին մատչելի բնակարան ծրագրով առաջարկվում է տարեկան 7% տոկոսադրույքով մինչև 25 միլիոն դրամ արժողությամբ բնակարանների համար վարկ, որի պայմանների, սահմանափակումների և հնարավորությունների մասին առավել մանրամասն այս թողարկմանը։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում վարկային պատմություն հաղորդաշարը։ Ողջույն, ես Սաթել Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Նարինե Կարապետյանի հետ Global Credit ընկերության հասարակայնության հետ կապերի պատասխանատու։ Ողջույն Նարինե։ Ողջույն Սաթել։ Մենք այսօր խոսելու ենք, կարծում եմ, շատ շատերիս հետաքրքիր թեմայի մասին, անձամբ ես անչափ շատ հարցեր եմ ստացել այս թեմայի հետ կապված։ Հիփոթեկային վարկի մասին, բայց մասնավորապես երիտասարդ ընտանիքներին մատչելի բնակարան ծրագրի մասին, դրա շրջանակում հիփոթեկային վարկի մասին։ Մենք այսօր կփորձենք Նարինեից իմանալ, տեղեկանալ, թե որ պայմաններով կարելի է ֆինանսավորվել ու ձեռք բերել համեմատաբար էժան հիփոթեկային վարկ, ինչպես նաև թե որ տարբերակով հնարավոր չի լինի դա իրականացնել։ Այստեղ թերևս սկզբից տոկոսադրույքները, հա, նշենք, ինչով է սա գրավիչ վարկ, հա, երիտասարդ ընտանիքներին մատչելի բնակարան, ինչքանով է մատչելի, այսինքն միջին վիճակագրությամբ հիփոթեկային վարկն ինչ արժե ու այս դեպքում ինչ արժե, այսինքն պայմանների մասին։ Խնդրեմ դա ներկայացնենք, հետո հասկանանք, թե ով կարող է օգտվել այս ծրագրից։ Մատչելի բնակարանի երիտասարդ ընտանիքին ծրագիրը հիմնականում նախատեսված է միջին և միջինից ցածր եկամուտ ունեցող ընտանիքներին վարկավորելու համար, որպեսզի ունենան բնակարանային ավելի հարմարավետ պայմաններ։ Մենք փորձում ենք աջակցել նրանց, հա, այդ հարցում։ Ինչ վերաբերում է հենց տոկոսադրույքներին, ապա կարող եմ նշել, որ տվյալ դեպքում վարկային ներկայիս, հա, հիփոթեկային շուկայում բավական ցածր են տոկոսադրույքները, 9.5-ից տարեկան 10.5% տոկոսադրույքով, որը սուբսիդավորում է պետությունը, այսինքն քաղաք Երևանում, եթե դրամադրվում է 9.5%-ով, պետությունը սուբսիդավորում է 2% և 7.5% է դառնում, իսկ 10.5%-ը արդեն մարզերի դեպքում պետությունը սուբսիդավորում է 4% և մարզերի բնակիչների համար վարկը դրամադրվում է 6.5% տարեկան տոկոսադրույքով։ Այո, ավելի մատչելի է դառնում հաճախորդների համար։ Հիշեցնենք հիմա մեր հանրապետությունում գործող հիփոթեկային վարկի միջին տոկոսադրույքը, հա, ոչ այս ծրագրի շրջանակում։ Ոչ այս ծրագրի շրջանակներում հիմնականում մոտ 13%, եթե այդպես միջինը նայեմ։ Համարյա կեսն է գալիս, համարյա։ Բավական մաչելի վարկատեսակ է համարվում, ճիշտ է, ունի մի շարք սահմանափակումներ, սակայն դրանց բավարարելու դեպքում, պայմաններին բավարարելու դեպքում արդեն բավական մաչելի է դառնում հաճախորդի համար։ Նաև գինը, ասենք, ինչքանի սահմանում է տրամադրվում, և տարին քանի տարով։ Տրամադրվում է մինչև 17.5 միլիոն ՀՀ դրամ գումարի սահմաններում և 120-ից 240 ամիս ժամկետով։ Այսինքն նախատեսված է այսպես ոչ կենտրոնում թանկ բնակարան գնելու համար, ինչպես նշվեց միջին, ինչպես նշեցի, միջին եւ միջինից ցածր ընտանիքների համար է նախատեսված։ Շատ լավ, հիմա հասկանանք, թե ովքեր կարող են լինել, հա, միջին եկամուտը, ովքեր կարող են լինել շահառուներ այս վարկատեսակի, օրենքը ինչքանով ես եմ հասցնում հետևել, հա, շատ հաճախ է փոփոխվում, բայց այսպես մենք հիմա փաստենք վերջին թարմացումներից հետո ինչ ունենք, հա, այնտեղ տարիքային սահմանափակումը, քաղաքացիության մասին նաեւ կխնդրեմ ասեք, հա, ովքեր կարող են լինել շահառուներ այս վարկատեսակի։ Տվյալ վարկատեսակի համար արդեն հաճախորդ, հա, որպես այդպեսին կարող են լինել 18-ից 35 տարեկան ՀՀ քաղաքացիները կամ ՀՀ քաղաքացիություն չունեցող այն անձը, ում ամուսինը հանդիսանում է ՀՀ քաղաքացի։ Այսինքն կարող է ամուսիններից մեկը լինել։ Կարող է ամուսիններից մեկը լինել ՀՀ քաղաքացի, տվյալ դեպքում արդեն վարկը դրամադրվում է։ Տարիքային սահմանափակումը 65-ից, հա, 65 նրանց ամուսինների տարիքային գումարը պետք է չգերազանցի 65 տարեկանը։ Որպես ավելացում նշեմ նաև, որ կարող է օգտվել նաև մինչև 35 տարեկան միայնակ ծնողը։ Հասկացանք, ովքեր կարող են լինել շահառու, հիմա հասկանանք, թե որտեղից ումից կարելի է ձեռք բերել անշարժ գույքը, հա, արդյոք դա գործում է միայն երկրորդական շուկայի համար, թե միայն նորակառույցների դեպքում, այսինքն հենց կառուցապատողից։ Տվյալ վարկատեսակը գործում է թե կառուցապատողից բնակելի անշարժ գույքը ձեռք բերելու դեպքում, թե երկրորդային շուկայից, սակայն նշեմ, որ տարբերությունը կայանում է նրանում, որ կառուցապատողից ձեռք բերելու դեպքում, հա, եկամտային հարկը փոխանցվում է նաև։ Հա, դա է մյուս օրենքներ արդեն։ Այո, դա արդեն այդ նոր օրը։ Հա, դեռ ասած կարծեմ տարին չէ լրացել այդ օրենքի գործի մեջ։ Այդ օրենքի հիման վրա արդեն փոխանցումը կատարվում է։ Մենք դա հիշեցնենք, որ աշխատավարձից պարզապես պետությունը հետ էր
վերադարձնում եւ տոկոսի ոնց որ կարողանում եք դրանով տոկոսը, հա, մարել հիպոտեքի։ Սա այն դեպքում, եթե կառուցապատողից ես ձեռք բերում, սակայն եթե երկրորդային շուկայից ես ձեռք բերում, բնականը ցավոք այդ օրենքը տվյալ դեպքում չի գործում։ Դա ամեն դեպքում իսկ այս օրենքը գործում է երկու տարբերակի համար էլ, հա։ Հիմա կխնդրեմ նաեւ քայլերի հաջորդականության մասին, ասենք որպեսզի մարդիկ, ովքեր մեզ լսում են եւ համապատասխան է տարիքը աշխատավարձը նշված պայմաններին եւ փաստորեն մտածեցին, որ կարելի է նաև օգտվել այս ծրագրից, քայլերի հաջորդականությունը, բայց դրանից առաջ մի բան, հաստատման հետ կապված, հա, նախ այս ծրագրով աշխատում են բոլոր, չէ՞, արկա տու կազմակերպությունը Հայաստան Հանրապետությունը։ Հիմնականում այո, գրեթե բոլորը աշխատում են։ Ահա։ Լավ, քայլերի հաջորդականությունը, ինչ փաստաթղթեր ներկայացնել, ինչպես ներկայանալ եւ հետո արդեն հասկանանք, թե հաստատումից հետո հնարավոր է արդյոք որ օրինակ բանկը կամ վարկային կազմակերպությունը հաստատեց, բայց պետությունը չսուբսիդավորի ու ինչ դեպքերում դա հնարավոր կլինի։ Պետք է նշեմ, որ դա հնարավոր չէ, այսինքն եթե մինչև, հա, հաստատման փուլեն անցնելը, մենք կատարում ենք բոլոր տեսակ ուսումնասիրությունները, եթե վարկը տվյալ դեպքում արդեն հաստատվում է, նշանակում է բոլոր կետերը համապատասխանեցրել ենք այս ծրագրի պահանջներին։ Հետևաբար հիմնականում խնդիր չի առաջանում, հետագայում վարկի հաստատումից հետո որևէ դեպքում այն մերժելու, հա, մերժելու, խուսափելու համար։ Ահա, շատ լավ, դե քայլերի հաջորդականությունը ինչ փաստաթղթեր ներկայացնել։ Հա, շնորհակալ եմ նախարարի համար, որովհետև հիմնականում հաճախորդների մոտ այդ խնդիրը առաջանում է, որևէ փաստաթուղթ մոռանում են եւ այլն, կամ գալիս են գրասենյակ առանց համապատասխան պատրաստվածության։ Հաճախորդի համար անհրաժեշտ է առաջին անգամ գրասենյակ գալուց, թեկուզ նույն խորհրդատվության համար, հա, հաճախորդը պետք է իր հետ ունենա տվյալ ձեռք բերվող անշարժ գույքի սեփականության իրավունքի վկայականը, և պետք է ունենա անձրանի և սոցքարտի պատճենը, վկայականի պատճեն և իր անձնագրի և սոցքարտի պատճեն։ Մի րոպե, բայց մինչև բնակարան գնելը սեփականության վկայականը իր անունով չի լինում։ Հաճորդին, հա, այսինքն սեփականության վկայականի պատճենն է, հա, հասկանան ինչն է ֆինանսավորում, հա։ Եվ երիտասարդ ընտանիքին մաչելի բնակարան ծրագրի շրջանակներում պետք է ձեռք բերվող բնակարանի արժեքը չգերազանցի 25 միլիոն դրամը, և պետք է գնահատված լինի առավելագույնը 26 միլիոն ՀՀ դրամ։ Հա, այսինքն բերում են սեփականության վկայականի պատճեն և անձնագրի ու սոցքարտի պատճեն։ Այո, եւ ցանկալի է նաեւ, որպեսզի հաճախորդի եկամուտների վերաբերյալ տեղեկանք ունենա իր հետ, որպեսզի հենց այդ պահին մենք կարողանանք ամբողջ ուսումնասիրությունը կատարել եւ իրեն ներկայացնել, կարող է արդյոք նա օգտվել տվյալ վարկատեսակից, թե ոչ։ Ժամկետները առաջին քայլից հետո ժամկետներում եք պատասխանում։ Հիմնականում հաճախորդների մոտ խնդիր առաջանում է վարկի հաստատում եւ վարկի ստացում ասվածի վերաբերյալ։ Իսկ այսինքն վարկի հաստատման եւ վարկի ստացման միջեւ անհրաժեշտ է մի որոշ, մաքսիմում 2-3 կամ առավելագույնը 4 օր ժամանակա։ 4 աշխատանքային օր, որպեսզի ամբողջ փաթեթը հավաքվի եւ հաճախորդին տրամադրվի արդեն վարկի գումարը։ Երկրորդ էտապով ինչ փաստաթղթեր են պահանջվում։ Երկրորդ էտապով արդեն վարկային մասնագետներ են, հա, նշում, որ փաստաթղթերն են անհրաժեշտ ամբողջ փաթեթի հավաքագրման համար։ Մի հարց էլ արդեն լուրերի թողարկման ժամը կլինի, գրավի հետ կապված։ Գրավադրվում է հենց տվյալ գույքը, այսինքն ոնց որ ստանդարտը մնացած հիպոթեքային վարկերի դեպքում, հա։ Այո, գրավադրվում է արդեն ձեռք բերվող անշարժ գույքը։ Իսկ ապահովագրություն։ Ապահովագրությունն էլ կատարվում է արդեն վարկը հաստատվելուց, վարկի հաստատումից հետո։ Այսինքն full pathet-ը գործում է նաև այս դեպքում։ Շատ լավ։ Լուրեր լսենք, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մի քանի րոպեից մենք կվերադառնանք ու արդեն կխոսենք այն մասին, թե ինչ սահմանափակումներ կան, ինչպես լավ բան, ցանկացած լավ բան, սա էլ է իր սահմանափակումներն ունի, իհարկե, եւ իհարկե կհասկանանք, թե որ տարբերակում հնարավոր չլինի օգտվել երիտասարդ ընտանիքի համար մաչելի բնակարան վարկատեսակից։ Լուրեր լսենք, կշարունակենք մի քանի րոպեից եւ բոլոր նրանց համար ասեմ, ովքեր մեզ դիտում են YouTube-ի ալիքով, որ հաղորդման հաջորդ հատվածի ակտիվ հղումը այս տեսանյութի ներքևի մասում է։